Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության կողմից իրականացված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվել է, որ ԱՄՆ, տեղեկանալով, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացի ժամկետային զինծառայող ԴՎ-ն, մասնակցելով 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Ադրբեջանի Հանրապետության կողմից Արցախի Հանրապետության դեմ սանձազերծված պատերազմին, անհետ կորել է, խարդախությամբ խոշոր չափերի գումար հափշտակելու դիտավորությամբ 2021 թվականի հունվարին վերջինիս հորը ԳՎ-ին հայտնել է, թե իբր զբաղվում է պատերազմում անհետ կորած զինծառայողների հայտնաբերման հետ կապված հարցերով։ ԳՎ-ի հետ հետագա հանդիպումների ժամանակ ԱՄՆ նրան մոլորեցնելու, գիտակցության ու կամքի վրա ներազդելու նպատակով տեղեկացրել է, թե իր անձնական կապերն օգտագործելով կարող է օգնել հայտնաբերելու ԴՎ-ին, իսկ 2021 թվականի փետրվարի 17-ին նրա վերաբերյալ առարկայական տեղեկություններ տրամադրելու պատրվակով վերջինիս հորից պահանջել է 1500 ԱՄՆ դոլար։ Իրագործելով իր հանցավոր մտադրությունը, ԱՄՆ 2021 թվականի փետրվարի 19-ին ժամը 12-ի սահմաններում Երևան քաղաքի Վազգեն Սարգսյան փողոցում ԳՎ-ից խաբեության եղանակով ստացել է խոշոր չափերի 786,000 ՀՀ դրամին համարժեք 1500 ԱՄՆ դոլար, սակայն չի հասցրել տնորինել հափշտակված գումարը, քանի որ անմիջապես բռնվել է Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների կողմից, որի արդյունքում չի կարողացել իր կամքից անկախ հանգամանքներով հանցագործությունն ավարտին հասցնել։ Դեպքի արդիվ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտում Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 34-178 հոդվացի 2-րդ մասի 2-րդ կետով հարուցված քրեական գործի շրջանակներում հանցանք կատարելու մեջ անմիջական օրենս ցակած կասկածանքի հիման վրա ԱՄՆ ձերբակալվել է։ Իմանալով, որ իր որդին պատերազմի ժամանակ անհետ կորած է համարվել, խաբերության պահանջարկում 1500 դոլար գումար, որպեսզի տրամադրեմ ինֆորմացիա։ 2021 թվականի փետրվարի 19-ին գումարը տալուց առաջ ձերբակալեց։ Հիմա հայտնաբերեցին նշված գումարը։ Ես զղջում եմ իմ առաջի համար։ ԱՄՆ-ի նկատմամբ կալանավորումը որպես խափանման միջոց ընտրելու վերաբերյալ միջնորդություն է ներկայացվել դատարան, որը բավարարվել է։ Քրեադատավարական թույլատրելի գործիքակազմի կիրառմամբ ձեռնարկվում են անհրաժեշտ քնչական եւ այլ դատավարական գործողություններ դեպքի բոլոր հանգամանքները պարզելու, տուժողների ամբողջական շրջանակը պարզելու ուղղությամբ։ Հարգելի հայրենակիցներ, թեև բազմաթիվ զգուշացումներին, սակայն մի շարք քաղաքացիներ շարունակում են տուրք տալ հանցավոր հակումներ ունեցող անձանց հետ կասկածելի գործարքների մեջ մտնելու գործելավոչին, որի արդյունքում հայտնվում են խարդախության զոհի կամ այլ խոցելի վիճակում։ Ուստի, նմանատիպ իրավիճակներից զերծ մնալու համար կրկին անգամ հորդորում ենք տուրք չտալ նմանատիպ գործարքներ առաջարկողներին, վստահելով միայն պաշտոնական տեղեկատվության աղբյուրներին։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը վստահեցնում է, որ պետությունը շարունակում է ձեռնարկել գործուն միջոցներ գերության մեջ գտնվող մեր հայրենակիցներին հայրենիք վերադարձնելու ուղղությամբ։ Ծանուցում, ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։